Յուրքոսել, ամեն ինչ հասանելի։ Եվ անցնենք առաջ, ներկայացնենք մեր հաջորդ իրավիճակը։ Տատիկը, որը այնքան է սիրում իր թոռնիկին, որ հանուն նրա պատրաստ է ամեն ինչի։ Բեմահարթակում են Զառան, Պոնչը և Բոնին, ձեր բարձր ծափահարությունների ներքո։ Գնաց։ Սպաստենամ Շամշան ինչ ասում, մի հատ դոզա ստանամ։ Այ։ Ինչ այլ է։ Օրոյ։ Տատ, բարլուս տատ։ Այ տղա, այսօր ես կորե չովը տնեմ։ Միրրի տոտի ջունի, պաս մի հատ լոզոտ պաչը։ Լավ էլի, տատ, Այ տղա, մի հատ, չէ, խես սենց թեթև հագնվել արա։ Հա, դե լավ էլի, տատ, ինչ ունենք էդի հագնում ենք Սարցնես հետո ինչ անեմ, սերունդ եմ ես ուզում։ Հա, ինչ կուզես, ձվածեղ սարքի մի հատ տատան։ Չէ, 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 ոչ մի, չէ, ոչ մի ձվածեղ, նստի բան ունեմ ասել։ Հա, ասա։ Տատի։ Հա։ Ինձ մի հատ պադզերշկա պիտի անես։ Ազի ջան, ես պագրիշկա չունեմ տանը։ Տես բաներ չեմ պահում։ Արա դες ես ասել ես էլի տատ քո անկապ հումորներով, ինչ պագրիշկա։ Բա։ Ասում եմ պադզերշկա։ Լսիլը, ես հիմա հետախուզման մեջ եմ, սաղ միլիցեքը ընկած են հետևիցս։ Էսի պահի մոտդ, Հա։ որ միլիցեքը գան, կասես քոնն ա։ Հա, հա, բալես, թող գան, ես դրանց անենց վրցնեմ, էն Իգրի Կալմարովի նման, էն սերիալի բիծու նման, անենց վրցնեմ, вообще չճոդում։ Արա տատի, ես ինչեր ես դու նայում։ Ինչ ասես, Ազի ջան, ինչ Ես մի երկու հատ լավ բան կուղարկեմ, էդի նայ, լսի։ Տատ, մեկ էլ, որ ասեն ուր ա թոռդ, բան ասա, ոչ տեսել եմ, ոչ լսել եմ, հա։ Հա, ուր ա, տեսել եմ, ուր ա, ով եք, մտեք, հա, չկա, հե, ուր են, չեմ տեսնում ձեր ձեռքերը, հա, չէ, չէ։ Ապրես։ Չեմ տեսել։ Ապրես, տատս, Գնա, մեռնեմ գնա ջան, մեռնեմ քեզ, պիտի այ կնիկ ես դու, արա, դու, դու տեսի Դոն Կառլեոնեն ես։ Գնա, չէ, գնա, Всё, գնա, թող զգուշ կլնես, դրանք միլիցիա Հա։ Այ։ Այլս պաստենամ, ինչ կոմենտներ են գրում սրա տակը։ Բարև ձեզ, կրտսեր սերժանտ Օհանյան։ Կրծքեր, նախկին կրծքեր, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վարդուշ, շատ հաճելի է։ Ինչ եք սենց թեթև հագել, ցուրտ է ախր, ինչ եք տալիս սառացնում։ Չայ կխմեք, ձվածեղ սարքեմ, Ազի ջան։ Չէ, տատի ջան, ես գործով եմ եկել։ Դուք ճանաչում եք Գևորգ Խաչատրյանին։ Չէ, էդ ո՞վ է, թազա երգիչ է։ Տոմս մոմս եք ծախում, հա։ Տատի ջան, ինչ տոմս, ինչ երգիչ։ Գևորգ Խաչատրյանը ինքն է, հեսա։ Հաճի թոռս է, Ազի ջան, թոռս է, հա։ Թոռդ է։ Հա։ Բայց ես չեմ ճանաչում։ Դե ես մեծ կին եմ, մոռացել եմ անունը, իրան ասում են Բալիկ ջան, Թոռնիկ ջան, Անուշս, քաղցրս։ Հասկացա։ Ուրեմն ձեր թոռնիկը հետախուզման մեջ է։ Ոստիկանները փնտրում են իրան։ Ինքը շատ լուրջ հանցագործությունների մեջ է կասկածվում։ Այ, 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 այ։ Այո, այո։ Դուք գիտեք իրա գտնվելու վայրը որտեղ է։ Հələ մի րոպե էլի մի հատ այդ քո գրական հայերենով գլուխս մի տար, հա, նորմալ մարդկային ձևով բան խոսա, բան հասկանամ, ինչ ես գլուխս կռուզի տանում։ Տատի ջան, քո լեզվով ասած, ձեր թոռը ման են գալի ոստիկանները։ Ուր է, տեղը գիտեք։ Չէ, թոռանս 2 ամիս է, ո՞վ է նրա երեսը տեսես, կի նոր տարի չեկավ շնորհավորի սրիկան։ Չեք տեսել, հա? Մերը ինչ, ինքը ինչ։ Հասկացա, հասկացա, բայց ես պիտի տունը մի հատ խուզարկեմ։ Ազիզ ջան, բայց մինչև տունը խուզարկելը կարող ա մի հատ ինձ խուզարկես։ Ամուսնուս մահանալուց հետո ոչ ոք ինձ չի խուզարկել։ Չէ, չէ, տատ ջան, լավ ա, լավ ա, նստի։ Չէ, դե մի հատ ֆռա։ Չէ, չէ, ջան։ Ես տունը մի հատ խուզարկեմ։ Հələ մի հատ խուզարկ էլի։ Օ, ինչ լավ ես խուզարկում, օй։ Լուսա։ Օй։ Այն մասը։ Հələ մի վայրկյան։ Հə։ Էս ինչ պայուսակ ա։ Դե իմ մեյքափի պարագաներն ա, ինչ պայուսակ ա։ Մեյքափի։ Այո, unboxing արան, այո։ Հիմա կստուգենք։ Ստուգի։ Ստուգի։ Էս ի՞նչ ա, բա ասում ես մեյքափից պայուսակն ա։ Դե մեծ կնիկ եմ, հիշողությունս էն չի, բայց դե իմ պայուսակն ա դա, սխալ բան չեմ ասել, այ ջան։ Բա էս ինչ մեծ դանակ ա։ Էդ քո համար ա մեծ, ես վատ եմ տեսնում, էդ իմ համար պուճուր լանց է դա։ Լավ։ Հələ տենանք էլ։ Էս ինչ դիմակ ա։ Ինչ Էս դիմակ ա։ Հա, դիմակ ա։ Էս ինչի համար, էս ումն ա։ Դնում քնում եմ, իմն ա, իմ անձնականս ա, իմս ա։ Մասիսից ենք, դա իմս ա։ Խեռ ես առնում, տատի, սա աչքերը բաց ա սրա, սաղ փակա բացի աչքեր, սրանով ոնց ես քնում, ինչ ես։ Արա, ես էլ ասեմ, քունս ինչի չի տանում։ Շատ լավ դիտարկում էր կրծքեր սերժանտ, ես էդի կկարեմ։ Ես էսի կկարեմ, կդնեմ նորից։ Հեսա տեսնենք էլ ինչ ունեք ձեր մոտ։ Էս ինչ ռացիա ա։ Էդի, էդ ռացիայով կովերիս հետ կապ եմ հլնում։ Ինչ ես խոսում, տատի, ոնց թե կովերիս հետ կապ Բա եմ։ Կապ եմ տալիս, ասում եմ, կատ տալու եք, թե չէ, հավայ չհլնեմ, հասնեմ գոմ։ Էս ինչ բիտա ա։ Էդ բիտան ինձ թոշակ ստանալուց ա պետք գալիս, տղա ջան։ Այսինքն։ Դե որ գնում եմ, մեծ կին եմ, կանգնեմ բանկոմատի մոտ, սրիկաները գան թալանեն, այդ բիտով իջնեմ բերնին։ Մալադեց, արա, լավ է, դուխով տատի ես, գիտես։ Ես ոսի տնակ էլ ստե ինչ կա։ Դե մի ավիրիսում կես բան էլ չկա, թող։ Էս ինչ դեղ ա։ Որ ասեմ, հակաբեղմնավորիչ ա, կհավատաս։ Էդի ճնշման դեղերն ա։ Հա, դե դե ճնշմանը դեղն ա, հələ մի հատ խմի։ Տուր Հələ խմեմ։ Ահա։ Խմի։ Հալո։ Ճիշտ էր ասում։ Է։ Հաճելի է։ Ինձ մի ասեք լավն, ասեք հաճելի է։ Ուզում ես դու մի հատ էլ դու խմի, Ազիզ ջան։ Չէ, լավ ա, մերսի։ Էս ինչ զենք ա, էս ինչ անօրինական զենք ես պահում, տատի։ Вообще-то դու ես ինձ հիմա անօրինական զենք պահել։ Էդ ինչ ա, էդ ինչ է, հավերի համար ա։ Ոնց թե հավերի համար։ Հավերի համար ա։ Էս որտեղից քեզ, էսի որտեղից քեզ։ Էդ իմ հանգուցյալ ամուսնու զենքն ա։ Ես եմ մեծ կնիկ եմ, պտի վազեմ, ընկնեմ, հավ բռնեմ, կարողա չհասցնեմ, հետևներիցս կրակում եմ։ Տատի, սան որ հավին կրակես, հավից բան չի մնա։ Բան չկա, ես թոշակառու եմ, քչով բավարարվում եմ։ Լավ, տատի, լսի քեզ ինչ եմ ասում։ Եթե դու թոռանդ տեղը գիտես ու թաքուն ես պահում, էդի լուրջ հանցագործություն ա։ Քեզ կարող է դրա համար 2 տարի դատեն, գիտես։ 2 տարի ցամա հա էդի իմ համար, Ազիզ ջան։ Դատում եք, դատեք, ջանդամ դատեք։ Գոնե այնտեղ ես կոմունալ չեմ տա, բան չեմ անի, հացը ջրի ա։ Դատում ես, դատի, արի, ինչ ես ասում։ Աչքես ուզում ես, ես քեզ կանդալ եմ։ Արի, կանդալի ինձ, Ազիզ ջան։ Կանդալ, չնայած մի կանդալի, ես չեմ ընդդիմանա, արի։ Չեմ դիմադրի, արի, բալիկ ջան։ Տա ջան, լավ էլի, մի բան մոտիկ արի, քրոջս թայնս, նստի։ Տատի ջան, լավ, արի հələ բան եմ ասում, նստի լը, նստի լը։ Հա։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Դու եթե թոռանը տեղը գիտես, մեզ որ ասես, պետությունը քեզ որպես աջակից դրամական պարգև կտա։ Գիտես։ Պարգի։ Հա։ Էդի լուրջ ես ասում։ Ինչքան։ Պետի սարև։ Ինչքան ասում եմ։ 100 000 դրամ։ Հարց չկա, ասեմ, բայց փողը դեմից տուր։ Հարց չկա։ Հա։ Ուրեմն էդ իմ սրիկա թոռը մեր հարևան Ջեմայի բախչի մեջ շան բուն կա, պահկվել ա դրա մեջ այլանդակը, գնացեք կոխեք դրան ծակը։ Թե իրան կոխենք ծակը։ Դրան կոխեք ծակը։ Հասկացա։ Գնացինք մենք դրան բռնենք։ Չորրորդ մտեք շան բունը։ Այ տղա։ Պատվալից դուրս արի, այ տղա, գնացին դրանք։ Հələ 100 000 դրամ էլ քերեցի, ուղարկեցի Ջուլիկի պիտբուլի բերանը։